Բարև ձեզ։ Եկեք խոսենք static ֆունկցիաների մասին։ Ինչ են static ֆունկցիաները։ Ուրեմն նայեք։ Պատկերացրեք, մենք ունենք ինչ-որ class, կարևոր չի, օրինակ person, սկիզբ եւ վերջ, որի մեջ կան տարբեր ֆունկցիաներ, օրինակ say hi, բարև ասա, բարևի, հա, եւ say bye, ստեսություն ասա։ Եվ ասենք թե սա ասում է alert hi, եւ սա մյուսը ասում է alert bye. Ահա, սա մի բան։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այս ամբողջը շաբլոն է օբյեկտի։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք այս շաբլոնը օգտագործելով կարող ենք ստեղծենք մի հատ նոր օբյեկտ, որը կունենա իր մեջ այս ստրուկտուրան, այսինքն կունենա այս ֆունկցիան իր մեջ եւ այս ֆունկցիան իր մեջ, այսինքն այս օբյեկտը հիմա ունի that say hi, օրինակ, որը կարող ենք անցնենք եւ ահա, խնդրեմ կաշխատի եւ ամեն ինչ լավ է, չէ՞։ Մենք կարող ենք այս շաբլոնով ստեղծենք մի քանի հատ նույնիսկ։ Օրինակ, ցոնց կարող ենք անենք եւ ասենք const obj2 եւ հիմա երկու obj-ն էլ ամեն մեկը ունի իր մեջ այս ֆունկցիաները։ Okay, կարծում եմ այսքանը պարզ է։ Մնայեք ստեղ։ Հիմա ես այս շաբլոնին կկպցնեմ մի հատ ֆունկցիա։ Boo, ասենք թե։ Հա, հենց շաբլոնին ես կպցրեցի մի հատ ֆունկցիա։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, այս ֆունկցիան շաբլոնի մասնիկը չի, այսինքն ինքը չի նկարագրում շաբլոնին, ինքը ուղղակի ֆունկցիա է, որը կպածա շաբլոնին։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս օբջեկտը հիմա, ուն երբ որ ստեղծում ենք new person, չէ՞, ինքը իր մեջ կունենա say hi եւ say bye, բայց boo չի ունենա, որտեղ boo-ն շաբլոնի մասնիկը չի, ինքը չի նկարագրում ստրուկտուրան, ինքը ուղղակի ֆունկցիա է, որը կպածե հենց շաբլոնին։ Դա նշանակում է, որ եթե ուզենամ ես boo-ն կանչեմ, ես պետք է անեմ person.boo, այսպես եկեք alert անենք boo, այսպես եթե սա աշխատացնենք, դժվար մեկ աշխատում է։ Եթե այս obj-ի վրա փորձեմ boo աշխատացնել, օրինակ ասեմ obj.boo, sense, չի աշխատի։ Ավելին ասեմ, error կտա, կասի boo is not a function, հա, boo դժ բան չկա, ֆունկցիա չէ։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս պարագայում մենք երբ որ ավելացնում ենք այսպես շաբլոնին կամ class-ին, այս ֆունկցիան կցած է հենց class-ին։ Ինքը շաբլոն չի, ինքը class-ի ստրուկտուրան չի նկարագրում, ինքը ուղղակի ֆունկցիա է, որը կցած է class-ին, այդքան բան։ Ինչ է նշանակում, որ person, եթե ես փորձեմ sense անեմ, օրինակ մի րոպե, օրինակ եթե ես ուզենամ person.say hi կանչեմ, սա էլ չի աշխատի։ Ինչու? Որովհետև այս ֆունկցիան ուղղակի կպած չի class-ին, ոչ, ինքը իր մեջ նկարագրում է այն ստրուկտուրան, որը կստանանք այն ժամանակ, երբ որ մենք իրեն օգտագործենք եւ ստեղծենք նոր օբյեկտ։ Բայց իրը class-ին չի կծած։ Այսինքն say hi-ը, եթե ասենք person.say hi, գոյություն չունի, հա, sense բան չկա։ Say hi-ը ուղղակի նկարագրում է, նկարագրում է, ինքը դեռ կարելի ասել գոյություն չունի։ Այն ֆունկցիան, որը կստեղծվի այն պահից, երբ որ ստեղծենք նոր օբյեկտ, եւ այդ նոր օբյեկտը կունենա այդ ֆունկցիան, այո, բայց class-ը ինքը չունի դա, okay։ STP ֆունկցիաները static չեն, իրանք սովորական ֆունկցիաներ են, որոնք գտնվում են class-ի մեջ, եւ իր դերը, ելի եմ ասում, որպեսզի նկարագրեն այն ֆունկցիաները, որոնք որ կստեղծեն այն պահից, երբ որ օբյեկտը ստեղծվի։ Միջև դա պատկերացրեք, իրանք գոյություն չունեն։ Ամեն անգամ մենք անում ենք new person եւ ստեղծում ենք նոր օբյեկտ, այդ օբյեկտի համար ստեղծվում են այս ֆունկցիաները եւ լցվում են իր մեջ։ Okay, հուսով եմ այդքանը պարզ է։ Բայց այս պարագայում մենք ուղղակի կպցնում ենք այս անունով մի հատ ֆունկցիա հենց person class-ից։ Ինքը արդեն կա, արդեն ստեղծված է։ Հետևաբար ինքը չի ստեղծվում օբյեկտների համար, այլ ուղղակի կցած է հենց class-ից։ Okay? STP ֆունկցիաները, այսինքն ֆունկցիաները, որոնք որ հենց կցած են class-ից, ոչ թե նկարագրում են ապագա օբյեկտին, այլ հենց class-ից են կցած։ Այդ տիպի ֆունկցիաները կոչվում են static ֆունկցիաները։ Իրենց JavaScript-ում կարելի է ստեղծել երկու վարիանտով, կամ կարելի է հենց այս sense, որնա class-ին կպցնել, կամ կարելի է անել այսպես՝ գրել static եւ ֆունկցիա անունը, ասենք եկեք
այս օրինակը, ասենք foo zoo, ասենք, հա? Ահա, խնդրեմ, որը թողանի alert zoo, հա? Սա նույնն է, ինչպես որ եթե մենք կպցնենք class-ից, այսենց, այսինք ինչ է ստացվում, որ հիմա մենք կարող ենք անենք person.say hi, սա կաշխատի, չէ, քանի որ, գնայք, person.boo, սա կաշխատի, քանի որ boo-ն կցած է հենց class-ից, չէ, այդ բազը, խնդրեմ, մենք նաև կարող ենք անենք zoo, որտեվ զունելա, քանի որ ստատիկ է, նույնն է ինչպես որ սա, այսինքն ինքը կցած է հենց class-ից։ Հետևաբար մենք կարող ենք սենց անենք եւ ստանանք։ Object-ը չի ունենա։ Այսինքն եթե մենք փորձենք անել object.zoo այսպես, չի աշխատի։ Տեսակ, բան չեղավ։ Error-ը ստացվեց։ Որտեվ object-ը zoo չունի։ Zoo-ն էլի եմ ասում, չի նկարագրում ապագա object-ին։ Ինքը ուղակի ֆունկցիա է, որը կցած է class-ից։ Այս ֆունկցիաները, այո, նկարագրում են ապագա object-ին, այսինքն իրեն կստեղծվեն միայն այն ժամանակ, երբ որ մենք անենք new person եւ ստեղծենք այդ նոր object-ը։ Նոր, այո, այդ նոր object-ը կունենա say hi եւ say bye։ Բայց zoo եւ boo այս նոր ստեղծված object-ը իր մեջ չի ունենա, քանի որ իրանք static են, okay։ Էլի եմ ասում, static ֆունկցիաները կցած են class-ից, սովորական ֆունկցիաները, ոչ static ֆունկցիաները, ուղղակի նկարագրում են ապագա object-ին եւ ստեղծում են միայն այն պահից, երբ այդ object-ը ստեղծվում է եւ գտնվում են իր մեջ։ Հիմա, որտեղ ենք տեսել այդպիսի օրինակ։ Նայեք ստեղ։ Ուրեմն բոլորս գիտենք ինչպես կարելի է ստեղծել զանգված, sense, չէ՞։ Հետո այս զանգվածի մեջ կարող ենք դնել, ասենք 0-ի մեջ թող լինի, չգիտեմ, 5 a make image թող լինի, չգիտեմ, 9, չէ՞։ Եվ հիմա, ահա, մենք ունենք մի հատ զանգված, որի մեջ կա 5 եւ 9, չէ՞։ Աշխատացնենք, խնդրեմ։ Էս բարձը, չէ՞։ Բարձում է, որ երբ որ մենք այսենց ստեղծում ենք զանգվածը, դա նույնն է, ինչպես որ մենք անենք sense new array։ Okay։ Սա եւ սա նույն բանն է։ Ուղղակի սա մի քիչ ոնց որ լեզուն, ոնց որ բարձացնեին մի քիչ, չեն թելադրում, որ ամեն անգամ պետք է գրել new array, ուղղակի տպ-տպ ու բարձ, okay։ Այսինքն սա եւ սա տակից իրականում ընդունվում է որպես նույն բանը։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ այս array-ը կարելի է պատկերացնել որպես շաբլոն, որպես class, ու տենց կարելի է պատկերացնել։ Իրականում function constructor է, բայց դա էս բառագանը կապ չունի։ Ինչ որ մի class է, հա, որից ուրեմն մենք կանչում ենք new եւ ստանում ենք մի հատ զանգված։ Այդ զանգվածը ունի ամիջապես իրեն կցած լիքը ֆունկցիաներ։ Օրինակ push, pop, for each, map, reduce, filter, չէ՞։ Այսինքն մենք հիմա կարող ենք անենք, չգիտեմ, a.forEach, չէ՞, փոխանցենք ինչ-որ ֆունկցիա, որը կընդունի ինչ-որ արժեք, եւ այդ արժեքը մենք կարող ենք տպենք էկրանի վրա alert val։ Ինչ-որ սենս մի բան, ու հիմա եթե աշխատացնենք, կստանանք 5 եւ 9, չէ՞։ forEach, այսինքն ամեն անդամի համար ինքը այս ֆունկցիան կկանչի եւ մենք այս բառագայում alert ենք անում իրեն։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ այս forEach-ը հիմա կցած է object-ին, չէ՞։ Հիմա հարց, այս for each-ը array-ի վրա կա թե չէ, եթե մենք անենք sense array.forEach, ինչ որ sense բան, կաշխատի թե չէ։ Ճիշտ է ենթադրում, որ չի աշխատի, undefined, տենց բան չկա, որտեվ ինքը static չի, ինքը չի կցած class-ից, ինքը կցած է հենց object-ի, ինքը իր մեջ նկարագրում է եւ ասում է, երբ որ object-ը ստեղծվի, for each-ը թող գնա այդ object-ի մեջ։ Այս բառագայում այդ object-ը այս a-ն է, հա։ Այսինքն մենք անում ենք new array, ստանում ենք այդ նոր զանգվածը, որը այդ պահին ստեղծում է բոլոր իր ֆունկցիաները, հա, for each-ը, map-ը, reduce-ը եւ կպցնում է այդ ստեղծված object-ից կամ զանգվածից այս բառագայում։ Okay։ Հիմա բայց array-ը ունի static ֆունկցիա։ Is array։ Այսինքն ֆունկցիա ունի, որը ստուգում է, ինչ որ մի արժեք զանգված է, թե ոչ։ Սա static է, ինչու է static, որտեվ ինքը կպած է հենց class-ից։ Սովորական զանգվածը, եթե մենք անենք alert a.is_array, կտեսնեք, որ այս ֆունկցիան գոյություն չունի։ Տեսակ, undefined է, չէ՞, ինքը գոյություն չունի, բայց array-ը ունի իր մեջ այդ static ֆունկցիան։ Տեսնում եք։ Այսինքն ինչ է ստացվում, որ
Նույնը իմիջիալոս, երբ որ հիշում եք, մենք անում ենք, ասենք, անում ենք object.keys, չէ՞, սենց բան ենք օգտագործել, այն որ ինչ-որ object ենք իրեն տալիս, օրինակ name Joe, եւ ինքը վերադառնում է զանգված, որի մեջ կան բոլոր բանայինները, չէ՞, հիշում եք էս, սա էլ է static, ինչու, որտեղ ինքը կծածա ամիջապես հենց ոնց որ function constructor-ից կամ կարելի է պատկերացնել որպես class, հա, այս object-ը class-ն է, ինչու է class, որտեղ կարելի անել new object, այսպես, որպեսի ստեղծենք նոր object-ը, իմիջիալոս դա նույնն է, ինչպես որ մենք անենք սա, այսինքն ինչ է ստացվում, որ, էլի եմ ասում, երբ որ մենք նկարագրում ենք շաբլոն կամ class, մենք իր մեջ դնում ենք ֆունկցիաներ, որոնք որ նկարագրում են, թե ապագայում, երբ որ object-ը ստեղծվի այդ շաբլոնով կամ այդ class-ով, ինչ ֆունկցիաներ իր մեջ կունենա։ Դրանք սովորական ոչ static ֆունկցիաներն են, okay? Հետո կան նաև static ֆունկցիաները։ Static ֆունկցիաները չեն ստեղծվում եւ կպնում այդ նոր object-ին, այլ ուղղակի արդեն ստեղծված են եւ կպած են հենց class-ից կամ function constructor-ից, հա? Այդքան բան։ Այդ է տարբերությունը։ Այսինքն class-ը static ֆունկցիաները արդեն ստեղծված են կամ մի օրինակ եւ արդեն կպած է class-ից, իսկ ոչ static ֆունկցիաները ամեն անգամ ստեղծվում են նոր object-ի համար եւ կպնում են հենց այդ object-ին։ Այսինքն, որպեսզի օգտագործել ոչ static ֆունկցիաները class-ի մեջի, մենք պետք է սկզբից նոր object ստեղծենք, որպեսզի այդ object-ի միջոցով կանչենք այդ ֆունկցիաներին։ Իսկ static ֆունկցիաները արդեն class-ին կպած են, ընդհանրապես պետք է անել class-ի անունը, կետ եւ այդ static ֆունկցիայի անունը։ Եվ ահա մենք կարող ենք կանչենք այդպես static ֆունկցիաներ։ Այդքան բան, հույսով եմ այսքանը պարզել, մենք շուտով կհանդիպենք։ Առաջ